Գտնենք թվի մասը։ Վարժություն 861։ Գտնենք 245 կիլոգրամի 1/5 մասը։ 245 կիլոգրամի 1/5 մասը գտնելու համար 245 կիլոգրամը պետք է բաժանենք 5-ի։ Sen 4'ı bajanın 5'i. 4 անգամ. Մնում է 4 մնացորդ. 45'ը bajanın 5'i. 9 անգամ. Ստացանք 49 կիլոգրամ. Այսինքն 245 կիլոգրամի 1/5 մասը 49 կիլոգրամ է. Գտնենք 420 դրամի 1/6 մասը։ 420 դրամի 1/6 մասը գտնելու համար 420-ը պետք է բաժանենք 6-ի։ Հավասար է 42-ը բաժանենք 6-ի 7 անգամ եւ ավելացնենք 0-ն 70։ 70 դրամ։ Լուծենք B օրինակները։ 18 ժամի 1/3 մասը գտնել։ 18-ը բաժանենք 3-ի։ Հավասար է 6-ի։ 6 ժամ։ 18 ժամի 1/3 մասը 6 ժամ է։ 360 լիտրի 1/12 մասը գտնենք։ 360-ը կբաժանենք 12-ի։ Հավասար է 36-ը բաժանենք 12-ի 3 եւ 0-ն ավելացնենք 30 լիտր։ Լուծենք G օրինակները։ 510 մետր քառակուսու 1/17 մասը գտնենք։ 510-ը կբաժանենք 17-ի։ Հավասար է 51-ը բաժանենք 17-ի 3 անգամ, 0-ն ավելացնենք 30 մետր քառակուսի։ Չորսարյուր 80 կիլոգրամի կիլոմետրի 1/16 մասը գտնելու համար 480 կիլոմետրը կբաժանենք 16-ի։ Հավասար է 48-ը բաժանենք 16-ի 3 անգամ, 0-ն 30 կիլոմետր։ Խնդիր 863. Ավտոմեքենան պետք է անցներ 240 կիլոմետր ճանապարհ։ Ճանապարհի 1/3 մասն անցնելուց հետո քանի կիլոմետր կմնա նրան դեռ անցնելու։ Ենթադրենք ամբողջ ճանապարհը սա է։
240 kilometre. Ավտոմեքենան անցել է ճանապարհի 1/3 մասը։ 1/3 մասը նշանակում է ճանապարհը բաժանված է 3 հավասար մասերի, ենթադրենք այսպես։ Եվ վերցված է 1 մասը։ Ճանապարհի այսքան մասը 1/3 մասն է։ Մենք կարող ենք գտնել, թե ճանապարհի 1/3 մասը քանի կիլոմետր է։ Ամբողջ ճանապարհը 240 կիլոմետր է, 240-ը կբաժանենք 3-ի։ Այսինքն բաժանվում է 3 հավասար մասերի։ Հավասար է 80 կիլոմետր։ Այսինքն, եթե ավտոմեքենան անցնի 80 կիլոմետրը ամբողջ ճանապարհի, ուրեմն ավտոմեքենային կմնա անցնելու 240-ից հանած 80, հավասարը 160 կիլոմետր։ Մնացած ճանապարհը սա է։ Պատասխան 160 կիլոմետր։ Լուծենք վարժություն 865-ից մի քանի օրինակներ։ Արտահայտիր նշված միավորներով։ Բոլոր օրինակները նման են։ Լուծենք մի քանի օրինակներ և մնացածը նմանապես կլուծեք դուք։ Ա օրինակից լուծենք 1/23 մետրը պետք է արտահայտենք սանտիմետրով։ Քանի որ 1 մետրը 100 սանտիմետր է, 1/23 մետրը հավասար կլինի 100-ը պետք է բաժանենք 20-ի։ Հավասար է 5։ Այսինքն 1/23 մետրը 5 սանտիմետր է։ Բ օրինակից 1/3 տոննան գտնենք, թե քանի կիլոգրամ է։ Քանի որ 1 տոննան 1000 կիլոգրամ է, 1/3 տոննան գտնելու համար 1000 կիլոգրամը կբաժանենք 8-ի։ 10-ը բաժանենք 8-ի 1 անգամ, 2 մնացորդ, 0-ն կիչեցնենք, 20-ը բաժանենք 8-ի 2 անգամ, 4 մնացորդ, վերջին 0-ն կիչեցնենք, բաժանման ժամանակ 40-ը կբաժանենք 8-ի 5 անգամ, 125։ Այսինքն 1/8 տոննան 125 կիլոգրամ է։ Նմանապես B օրինակից նաև մյուսները լուծվում են նմանապես։ B օրինակից կարող ենք լուծել հետևյալը. 1/4 ցենտները դարձնենք կիլոգրամ։
Քանի որ 1 ցենտները հավասար է 100 կիլոգրամի, ուրեմն 1/4 ցենտները գտնելու համար 100-ը կբաժանենք 4-ի։ Հայուրը բաժանած 4-ի հավասար է 25 կիլոգրամ։ Ուրեմն 1/4 ցենտները 25 կիլոգրամ է։ Գ օրինակից լուծենք հետևյալը։ 1/23 ժամը պետք է դարձնենք վարկյան։ Քանի որ 1 ժամը 60 րոպե է, 1/23 ժամը գտնելու համար 60-ը կբաժանենք 20-ի։ Հավասար է 3-ի։ Ուրեմն 1/23 ժամը 3 րոպե է։ Լուծենք նաև գ օրինակից հետևյալ օրինակը. 1/12 օրը հավասար է, պետք է դարձնենք ժամ, քանի որ 1 օրը 24 ժամ է, ուրեմն 1/12 օրը գտնելու համար 24-ը կբաժանենք 12-ի։ Հավասար է 2։ Ուրեմն 1/12 օրը հավասար է 2 ժամ։ Խնդիր 868. Միմյանցից 90 կիլոմետր հեռավորության վրա գտնվող երկու վայրերից իրար ընդառաջ դուրս եկան երկու ավտոմեքենա։ Երբ նրանք հանդիպեցին, պարզվեց, որ առաջինը անցել է ճանապարհի 1/5 մասը։ Որքան ճանապարհ էր անցել նրանցից յուրաքանչյուրը մինչև հանդիպումը։ Ենթադրենք երկու վայրերը սրանք են։ Այդ վայրերի միջև եղած հեռավորությունը 90 կիլոմետր է։ Այդ երկու վայրերից իրար ընդառաջ են դուրս եկել երկու ավտոմեքենա։ Առաջին ավտոմեքենա, երկրորդ ավտոմեքենա, եւ երբ նրանք հանդիպեցին, պարզվեց, որ առաջինը անցել է ճանապարհի 1/5 մասը։ 1/5 մասը նշանակում է ամբողջ ճանապարհը բաժանված է 5 հավասար մասերի։ Ընդհանրենք 1, 2, 3, 4, 5, անցել է 1/5 մաս, այսինքն այսքան ճանապարհ։ Մենք պետք է իմանանք, թե որքան ճանապարհ էր անցել նրանցից յուրաքանչյուրը մինչև հանդիպումը։ Եթե նրանք հանդիպել են այստեղ, ապա երկրորդը անցել է այսքան ճանապարհ։ Քանի որ առաջին ավտոմեքենան անցել է ամբողջ ճանապարհի 1/5 մասը, եւ մենք գիտենք, որ ամբողջ ճանապարհը 90 կիլոմետր է, գտնենք ամբողջ ճանապարհի 1/5 մասը, այսինքն 90-ը բաժանենք 5-ի, այդպիսով կգտնենք
90-ի 1/5 մասը։ 9-ը բաժանենք 5-ի 1, 40-ը բաժանենք 5-ի 8, 18 կիլոմետր։ Անցել է առաջին ավտոմեքենան։ Առաջին ավտոմեքենան անցել է 18 կիլոմետր, ուրեմն երկրորդ ավտոմեքենան անցած կլինի 90-ի ցանած 18։ Հավասար է 72 կիլոմետր։ Պատասխան 1-ին ավտոմեքենան, 2-րդ ավտոմեքենան եւ համապատասխան ճանապարհները։ 1-ին ավտոմեքենան անցել է 18 կիլոմետր, 2-րդ ավտոմեքենան անցել է 72 կիլոմետր։